չէ։ Ուրեմն պատրաստեք Ով ընդունեց, ինչ ասեցին, ինչ խոստացան։ Նիպի տերակալը ընդունեց, մանրամասն անդրադարձան հարցերին, նկատեցինք, որ երկարատև քննարկեցինք, այն հարցին, որ ինչի չկա լրագրողների ներգրավվածությունը, որովհետև մենք նմանատիպ հարցեր քննարկել ենք կենտրոնական բանկում փակ դռների հետևում, ինչին մենք համաձայն չենք եւ դեմ ենք եւ ցանկալի է, որ լրատվամիջոցները ֆիքսեն այստեղ հնչած արտահայտությունները եւ արձանագրվի վերջապես պայմանավորվածությունները իրանք ներկայացրեցին, որ իրանք աշխատանքային մեթոդաբանությունն է, որովհետև բողոք ընդունելուց ուղղակի իրանք հրապարակումներ կամ լուսաբանումներ այդպես չեն անում, իրանք խորհրդապահական տրամաբանությամբ աշխատող մարմին են հանդիսանում, ինչ որ չափով էս մեկնաբանությունը ընդունելի էր, կար ՄԻՊ-ի տեղակալի ուշադրությունը յուրաքանչյուր գործի մասով, տեղեկացրեց, որ ամեն ջանք ներողություն ես անուններ հիշելուց չափազանց թույլ եմ։ Եթե կա ինչ-որ մեկը, որ հիշում էր անունը, Վլադիմիր Հովհաննիսյան։ Մեզ տեղեկացրեցին, որ ինտենսիվորեն կապ կպահեն մեր հետ, վերցել են անձամբ իմ հեռախոսի համար ժամանակ առ ժամանակ տեղեկատվություն կտրամադրեն, եթե ճշտելու հարցեր լինի կճշտեն, մեզանից եւս ակնկալեցին, որ զանգեր նաեւ մեր կողմից կարող են լինել տարբեր հարցերի հետ կապված։ Չասեցին, թե մինչ այս պահին ձայն չեն հանել, եթե խնդրի մասին տեղյակ են եղել։ Ասեցին, որ որոշակի չափով տեղյակ են եղել, ամեն դեպքում հիշեցրեցին, որ իրենց գործառույթների մեջ չի մտնում պաշտպանել քաղաքացի եւ բանկ իրավահարաբերությունները, բայց քանի որ այսքան մանրամասնորեն իրանք ներկա պահին ուսումնասիրեցին, իրանք էլ ունեն հետաքրքրություն եւ ցանկություն ունեն ներգրավվածություն ունենալու, որպեսզի այս եւ նմանատիպ խնդիրները նաեւ իրենց մասնակցությամբ լուծումներ ստանան։ Առաջին տպավորությունից, այսպես ասած, գտնում եմ բավարար, իրանց մոտեցումը, կարծում եմ, որ ջանք դրեցին, որ ներգրավվածություն ունենան այս դրույթ, որովհետև կար հստակ հետաքրքրվածություն յուրաքանչյուրի գործերով, յուրաքանչյուր պետական մարմնի հետ առնչության հետ կապված եւ իրենք էլ ուղղակի որպես մարդ հասկանում էին, որ ամեն դեպքում իրավիճակը անարդար է, ստեղծված իրավիճակը քաղաքացիների նկատմամբ պարզապես անարդար։ Հաջորդ քայլը թե մի մասով եւ թե ձեր մասով որն է լինելու, սա էլ ասեք ու երկրորդ։ Հաջորդ քայլը ուղղակի մենք որոշ ժամանակ հետո կզանգահարենք արդեն այս դիմումի հետ կապված, թե իրական ֆիզիկապես մենք դիմում չունեցանք, պարզապես այսքանն էր, որ արձանագրվեց եւ իրենք արդեն իրենց գրառումներով համարեցին փաստորեն դիմում, եւ մենք կարող ենք զանգել հետաքրքրվել դրա ընթացքի մասին եւ իրանք կարող են զանգահարել եւ հետաքրքրվել, բացի հետաքրքրվելուց խոստացան, որ կփորձեն ներգրավվածություն ունենան եւ համագործակցություն ունենան այս մասով կենտրոնական բանկի հետ։ Ինչ էր հաջորդ քայլը որն է լինելու։ Մեր հաջորդ քայլը ես կարծում եմ մենք ունենք քաղաքացիներից առաջարկներ եւ ես ունեմ նաեւ իմ համաձայնությունը, մենք այսպես մի օր էլ գնալու ենք հակակոռուպցիոն կոմիտե ներկայացնելու մեր կասկածները, որտեղ կան կոռուպցիոն տարեր։ Իսկ բանկեր գնալու եք եւ այդ։ Բանկեր գնալու ենք, այո, գնացել ենք իրազեկման ակցիաներով, բայց եթե խնդիրը այսպես պետական մարմինները այսքան պահանջներից հետո չտվեցին այն լուծումը, որը արդարացի է, օրինաչափ է եւ իրավաչափ է, եթե մենք չհասանք այդ արդյունքներին, ստիպված ենք լինելու ապօրինի իրավիճակի դեմ առնելով փակել ուղղակի բանկերի դռները։ Երբ որ քայլում եք մի գրասենյակ, այդ ընթացքում է զրուցում եք ուժած քաղաքացիների, նրանցից մեկը ինձ ասաց, որ օրինակ Converse Bank-ը ճիշտ է, միջում էստեղ է կարող է թե սխալվում,
ասած որ օրինակ Converse բանկի հետ կապված այդպիսի դեպք եղել է, Converse բանկը ընդհանրաչ է գնացել եւ իր հաշիվները չի բռնականել կամ ծառայել է կամ օգնել այսինքն։ Բայց մյուս բանկերը չեն գնացել։ Դուք անհատապես այդ բանկերին պահանջեք, ստիպեք, որ այստեղ չի ուզի ինչ որ բանկի անուն հնչեցնել այս մասով, որովհետև չեմ ուզում որևէ մեկին գովազդել, որովհետև այդ նույն բանկը այլ դուրվագով այլ խնդիրներ ֆիքսել է, արձանագրել այլ խնդիրներ։ Ուղղակի դեպքի մասին, որը հետաքրքրական է կուզեի պատմել, որը հետևյալն է։ Քաղաքացու հետ, որ այստեղ ներկա է, մի քիչ առաջ տեսել եմ, քաղաքացու հետ այնպիսի դեպք ա եղել, որ կորցրել է 2,700,000 դրամի վարկ էին ձևակերպել քաղաքացու անունով, որի մի մասը ձևակերպել էին ID բանկում, մյուս մասը ձևակերպել էին Converse բանկում։ Նույն կերպով քաղաքացին արձանագրել է քաղաքացին հեսա։ Նույն կերպով արձագանքել է երկու դեպքերին։ Converse բանկի դեպքում խնդիրը տեղում լուծում է ստացել, այսինքն կանխարգելվել են հանցագործությունները, այսինքն տրամադրված վարկը համարվել է ոչ օրինաչափ, հետ էր վերադարձվել այն հաշիվներից, որ փոխանցվել են այդտեղ։ Հետ էր վերադարձել Converse բանկի դեպքում, հետա քաղաքացին։ Ինչը տեղի չունեցավ ID բանկի դեպքում։ Այսինքն հնարավոր է շատ արագ նույն դեպքը նույն երկու բանկերի հետ տեղի ունենում միևնույն ժամանակահատվածում։ Այսինքն ուղղակի ձևով թե կենտրոնական բանկի միջնորդությամբ եղավ այդ։ Եկեք այստեղ կենտրոնական բանկը այո ունի գործառույթներ իրականացնելու, բոլոր բանկերի դեպքում կենտրոնական բանկը ունի վերահսկողության պարտավորություն։ Բայց մենք խոսում ենք բոլորին եթե քաղաքացիների վերցարանները անմիջապես այդ գումարը նստում են հաշվի նոր չգիտեմ եվրոպաների ընթացքում կամ կանխիկացնում են կամ ծախսում են ինչ-որ գործարք են անում այդ դեպքում բանկը հնարավորություն չունի այդ գումարը արդեն կորած գումարը ինչի հնարավորություն չունի բանկը քաղաքացուն փաստորեն ինքն էլ գիտի որ այդ պահին քաղաքացուն վարկ է դրամադրել հետո սկսվում են այդ վարկերը անմիջապես արագ փոխանցվել այդ հաշիվներից Հետո երբ որ քաղաքացին նկատում է, որ իրեն վարկ են տրամադրել, անմիջապես կապվում է բանկի հետ, հետևյալ պահանջով որ կասեցեք, սարեցեք, դա ես չեմ, մի փոխանցեք, թույլ մի տվեք, այս ժամանակահատվածը իրանք այնքան են անհարկի, տևական, ձգձգում, 5 րոպեից զանգեք, մի ժամի զանգեք, մի անգամ պատասխանում են, մի անգամ չեն պատասխանում, մինչև ժամեր անցնում, հետո երբ որ պատասխանում են, արդեն ողջ գումարը Շատ բանկեր են, շատ դժվար պատասխանում են, մենք դեպք ունենք 3 ժամով չեն պատասխանել, 4 ժամով չեն պատասխանել, 5-րդ ժամին զանգել են, ասել են, որ ձեր գումարը այսպիսի դեպք ա տեղի ունեցել, լողացվել է բանկից, ես կխնդրեի 2 բառ ասեի, ձեր գումարը